Isaac, you're a son. Եխնդրեմ ոչ հեռուստատեսության սայնը մարեք, որպես մենք կարենանք սիրալ լսել, Ռամեսեք։ Հալո։ Այո։ Բարև, նա ուզեմ ողջունել ձեզ հաղորդաշարը միայն այն բանի համար, որ իրոք տպավորություն այնպես է, որ չեզոք կհոսիք։ Իմ կարծիքը այն է, որ այս օրվա ծննդյան Հայաստանի իրավիճակը իրոք ցավալի է, իրոք դժվար ճանապարհ է, այսպիսի իրողություններ կկատարվեն Հայաստանի ներսում։ Կարծեմ, որ կառավարությունը ամեն ինչը գնել ճիշտ ձևով, ճիշտ քայլերը ձեռնարկելու, որպեսզի խաղաղություն և բանկություն բերի Հայաստանի ժողովրդի համար։ Մյուս կողմը, ձեր կարծիքը ուզեմ գիտնել, այսօր ուրիշ հաղորդաշարը մտա Ամերիկայի մեջ, և անոնք պրոպագանդա դնեին, որպեսզի Ամերիկայի սենատի նամակներ գրվին, և այլն, և այլն, ինչ կգարձեք ուղղեր մասին, ձեր կարծեմ, որ սխալ է, որ նույն Ամերիկա իր ցերքը դնե Հայաստանի վրա կամ փորձե որոշակի փոփոխություններ ներքոն, որտեղ իմ դպավորությունը ցանկացել է, որ Իրաքի նույն բանը գտա, այնպես որ կարծեմ, Իրաք մտան, և այսօր չեմ կարծեմ, որ Իրաքի մեջ դեմոկրատիա կա, ավելի փորձանքներ և պրոբլեմներ կան։ Իմ կարծիքով մեր ներքին կառավարությունը պիտի կարողանա հարցերը լուծել, որպես ժողովուրդը հանգիստ կարողանա ապրել։ Շնորհակալ եմ, կքնադեմ ձեր մոտեցումը, ես իմ կարծիքով պիտի ասեմ, որ մենք որպես ժողովուրդ մեր երկրի դժվարություններով երկը պիտի փնտրենք մեր ժողովրդի մեջ, մեր հայրենիքի մեջ, մենք պետք է կարողանանք իրար հետ խոսել։ Պատկերացրեք, որ հայկական կողմեր կան, որոնք իրար հետ չեն խոսիր, և երկրորդ օդարին հետ խոսիր։ Եվ այստեղ ավասիկ Սահակ կաթողիկոսի այն նշանավոր պատմական խոսքը, որ այս պահում իմ միտքը սկուքա, և բոլոր նախարարներ հավաքված գերթային փողոքելու հայոց թագավորի դգար լալու պատճառով կաթողիկոսին քով, և գուզեին բարձից թագավորին միջամուլության թիմեր, Սահակ կաթողիկոսը գսեր, մեր հիվանդ ոչխարը ավելի լավ է, քան ուրիշին առողջ քայլը։ Անշուշտ ես չեմ ուզեր արդարացնել Սերբ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի կողմի առնված քայլերը, սակայն ես կուզեմ այս ճշմարտությունը անգամ ևս գտնել, և ասել, որ մենք պետք է կարողանանք մեր երկրի, մեր ժողովրդի բոլոր դժվարությունները երկխոսությամբ լուծել։ Եվ այլոր համար է, որ ազգային ժողովի նախկին փոփ նախագահ Վահան Հովհաննիսյան քանի առիթներով ելույթ ունեցավ, և ասել, որ ինք հագարականով, որ վիրավորված կսկա, իր ինքնասիրությունը վիրավորված կսկա, որը իր նաև քվեներ են, որոշ քվեներ խոցրեցան, նաև իր նկատմամբ անարդարություն եղավ, սակայն ինք իր վիրավորված արժանապատվությունը զսպելով, ինքնազսպումի ելնելով, ուզեց նաև զողովության երկրորդ քայլը առնել, և փորձել այս երկու զայրահեր հագացի թևերները երկխոսության կողքովի բերելու։ Ես կարծեմ, որ դաշնակցության այս քայլը առողջ ազգային քայլն է, հայրենասեր մոտեցումն է, և ես կուզեմ, որ և Լևոն Դեպետրոսյանը, և Սերբ Սարգսյանը, և բոլոր քաղաքական դաշտի մյուս բոլոր թերակատարները հասկնան, որ մենք օդանդերում կով չէ, որ պիտի լուծենք մեր ազգային հարցերը, հասկնան, որ ժողովրդին երկրորդ կեսը կամ մեկ կարևոր դոգոցը արամարելով մենք հայրենիքի մեջ ոչ պետականություն, ոչ ազգային արժեքներ կգնանք կերտել։ Մենք կգնանք այդ բոլորը կերտել միայն Վահան Հովհաննիսյանի ցույց տված մատնանշած ուղիով։ Մենք պետք է վերադառնանք երկխոսության սեղան, որքան էլ խորը լավ մեր դարակարծությունները, որքան էլ վիրավորված լավ մեր ինքնասիրությունը, հայրենիքի հանդեպ մեր բարոյականությունը, հայրենիքի հանդեպ մեր հավատարմությունը, այս մեջ գտնվում է մեր բոլորին։ Ես կարծեմ, որ այդ ուղղությամբ պետք է մտածել, ես այսպես չեմ պատրաստվիր Ամերիկայի սենատին նամակ կրելու, կամ որևէ օդար կազմակերպության նամակ կրելու Երևանի մեջ դեր ունեցած թեփերումից, այսուամենայնիվ ես կնամ իմ միասնակցությունս և իմ վրդովումս արդարադեր որոշ երևույթներու գծով, այսուամենայնիվ մենք պետք է կարողանանք մեր ազգային հարցերը մեր ներքին երկխոսության լուծելու։